Հետ պատերազմյան Հայաստանում մարդկանց կյանքը գնալով վատանում է։ Առավել ծանր վիճակ է տիրում հատկապես երկրի մարզերում ու գյուղերում, որոնց թվում է Լոռու մարզի Դսեղ համայնքը։ Ազատության լրագրողները գյուղ են մեկնել և մոտիկից են ծանոթացել տեղի բնակիչների կյանքին։ Դսեղցի Սուսաննան ու Սիրանույշը տնակում են ապրում, տաքացնելը դժվար է, այդ պատճառով ամեն օր մի քանի կիլոմետր ճանապարհ են անցնում գյուղի մոտակա անտառից ցախ բերելու։ Երկուսն էլ տան միակ կերակրողն են։ Իմ ամուսինս աշխատող մեխանիզատոր տղա մարդեր, հետո ինվալիդացավ, տանը խելոք նստած հիմի, չի կարմ շարժվի, բայց է տանը շունչա, տղա մարդա, զուսա գալի, դրանը նստում անձրից են կանը, չի կարմ անգա, էրեխ եք ուներ, որ գալիս են, չեմ կարմ լիարժեք հրասի եմ իմ թորներին, կամ հրավերք եմ կունենեմ, բան են կունենեմ, ընկծում եմ չեմ գնեմ, եթե 30,000 դրամ իվերիցը կոմունալ տաս, գազի փող տաս, էս տաս, լույսը տաս, որ մի կով ենք պահամ կամ խոզենք, մի հատ խոզ ունենք, որ պետք է նոր տարում որցենք, որ մենք միս ունենանք։ Դրանից ես ինչ անեմ, ոնց պահեմ, այդ 30,000 դրամը ես ուտեմ, դրանք անեմ, եթե մի տեղ էլ մարդա մեջ ես գնեմ, մեկին հարգում ես, մեկի ծնունդա, մեկի կնուքա, ամեն անգամ կարելի անկճվել ու կուճ գալ, արդեն ընգրում ենք փոսը, խանութը մնա գնա, խնդրեմ, այ գնանք մեր խանութը, նիստեքի ցուցակը բաց անենք։ Սիրանույշը Սպիտակում 1988 թվականի երկրաշարժին աղջիկների հետ գյուղ է տեղափոխվել։ Անցած 33 տարիներին ոչ մի անտով չի ապահովել, այլև պետությունից նվազագույն աջակցություն չի տեսել։ Ասում է, աղքատության նպաստն էր ստանում, դրանից էլ զրկեցին, թե ինքնաշեն տնակը գյուղում հաշվառման հասցե չունի, համակարգիչը քո տեղը չգիտի։ Խելքը էս ժողովրդից բան չի գտրում, աղջիկ ջան, մեկը ցալանում է, մեկը մթարթարանան տուպիկա տալի բանանը, բայց հետո իման մեզ, որ իրա թիմակիցը ավելի բեթար է, չգիտեմ, արդարություն մի գոնե մի քիչ արդարություն ունի, լավը կլի, միջին սպառողական զամբյուղը 60,000 դրամ է, ես 70, մենք երկուսով 70,000 դրամ ենք ստանում, 30 ես եմ ստանում, 40 ամուսինս, 30,000 դրամով միջին զամբյուղը ալ աղջիկ ջան, ոնց կարանք ապրենք, ինչ տեք անիլ, հաստացակ, հետո բան չեք, փորները տեք մենակ լցնում, ինչ ունեք, մեկա գնալու լենք, որ տանելու լեն, մեզ տանելու են, 4 տախտակա մերը, ուրիշ բան չտեն դնիլ, են չեք էտ կան կուտակը, խի էտ ոնց հավոր մեկի ազատության կյանքի համար 20 միլոն դրամ, ենքան չգիտեմ ինչքան դրամներ տալիս են, որ բանտից ազատ են, բայց ես 100,000 դրամ, 200,000 դրամ չունեմ, որ այն հենց մի գնամ հետազոտման նորից, տհենց, ապրում ենք։ Կանայք պատմում են իրենց ծանր կյանքից ու շարունակում դժվար ճամփան մինչև իրենց արև անձրևից արդեն շարքից դուրս եկած տնակներ։ Սուսանին տան մոտ սպասում է հաշմանդամ ամուսինը, Վաչագանը։